Հազար 1921 թվականներ։ Արևելյան Հայաստանի մի փոքր հատվածի վրա ստեղծված համայնավար պետությունը, խորհրդային Հայաստանը, կայացման, կազմակերպման և առաջընթացի իր փուլեր ներառում։ Սակայն բազմահազար հայեր տարակրվել էին իրենց բնորաններից, Արևմտյան Հայաստանից, Կիլիկիայից, և հայկական հարցը շարունակ արծարծվում էր միջազգային ատյաններում, սպասելով լուծման։ Խորհրդային տարիներին միշտ փորձ էր արվում կեմալականների վերաբերյալ այլ գնահատական տալ, որովհետև խորհրդաթուրքական հարաբերությունների այդ բարեկամական ընդհանուր հենքի վրա բնականաբար նախընտրելի չէր Մուստաֆա Քեմալի գործնեության վերաբերյալ որևէ բացական խոսք ասել։ Աշոտ Մելքոնյան, պատմական գիտությունների դոկտոր։ Բարեբախտաբար անկախությունից հետո մենք կարողացանք որպես պատմաբաններ վերջնականապես տալ նաև քեմալական շարժման ազգայնամոլական բնութագիրը և հայոց ցեղասպանության ընդհանուր շղթայի մեջ գնահատել նաև քեմալականների գործունեությունը։ Ամբողջ խնդիրն այն է, որ քաղաքական համակարգով տարբեր համիդեական ժամանակաշրջանից երիտ թուրքեր և մինչև Մուստաֆա Քեմալ այս ամբողջը ցեղասպանության խնդրում միևնույն մոտեցումն ուներ՝ էթնիկապես մակրազարդել արևմտյան Հայաստանը։ Աշխարհասփյուռ արևմտահայերի երազանքներ ունենալ իրենց ազգային պետությունը և շատերն այդ պետությունը դեռևս 1920 թվականին տեսնում էին Կիլիկիայում, ուր մինչև առաջին աշխարհամարտը բնակվում էր 407,000 հայ, թուրքերի թիվը 131,000 էր։ Զինադադարից հետո իրենց բնորաններն էին վերադարձել 130,000 հայեր։ 1921 թվականի սկզբներից միջազգային դիվանագիտությունը նոր ուղիներ էր որոնում արևելյան հարցը ամբողջությամբ լուծելու համար։ Կարեն Խաչատրյան, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ։ Սևրի պայմանագիրը, որը անմիջապես չիրականացավ, քեմալականների հաջողությունների շնորհիվ կարծես թե իջիք էր դառնում։ Մյուս կողմից քեմալախորհրդական մերձեցումը ստիպում էր մեծ տերություններին նոր ուղիներ որոնելու քեմալականներին սեփական ազդեցության ոլորտը ներքաշելու նպատակով։ 1920 թվականի հուլիսին Փարիզում Պողոս Նուբարի գլխավորած ազգային պատվիրակության նիստերին, որոնց մասնակցել են զորավար Անդրանիկը և Արշակ Չոբանյանը, քննարկվել էր հետևյալ ծրագիրը։ Առաջին, Կիլիկիայում բարելավել հայ-ֆրանսիական լարված հարաբերությունները և Բեյրութի բարձր կոմիսարի մոտ համակրանք ստեղծել հայկական բաղձանքների հանդեպ։ Երկրորդ, աշխատել Սևրի պայմանագրով Թուրքիային տրվելի Կիլիկիայի տարածքները չդատարկել և Ֆրանսիայի հովանու ներքո ինքնավարություն ձեռք բերել։ Երրորդ, բարձր կոմիսարին համոզել, որ Անդրանիկին թույլատրի Կիլիկիայում քեմալականների դեմ պայքարելու համար կազմակերպել հայկական զինված ուժեր։ Այդ որոշումն ընդունվել էր գրող հասարակական գործիչ Զաբել Եսայանի Կիլիկիայից ուղարկած ընդարձակ զեկուցագրի հիման վրա։ Ի դեպ, Զաբել Եսայանը Կիլիկիայի մեկնել Պողոս Նուբարի հրահանգով, զբաղվելու հայ որդերի խնամատարությամբ։ Հետագայում նա շատ թանկ էր վճարելու ազգանապաստ իր գործունեության համար, ի վերջո դառնալով խորհրդային պակիս զոհակ։ Սեպտեմբերի 20-ին Փողոս Նուբարի և Անդրանիկի ստորագրություններով կոչ հրապարակվեց, որով հայությունից պետական աջակցություն էր ակնկալվում Կիլիկիայի համար։ Սակայն հոկտեմբերի 14-ին Բեյրութից ստացվեց Արշակ Չոբանյանի հեռագիրը, որով հայտնի դարձավ, որ ֆրանսիական հրամանատարությունը կտրականապես դեմ էր Կիլիկիայում հայկական զորքի կազմակերպմանը։ Զմյուռնիա, այնտեղից Եգիպտոս մեկնած Անդրանիկը ստիպված էր վերադառնալ Ֆրանսիա։ 1920 թվականի դեկտեմբերի 1-ին Պողոս Նուբարը Կիլիկիայի հարցին ներկա վիճակը վերնագրով հուշագիր ներկայացրեց Ֆրանսիայի կառավարությանը։ Նա հիշեցնում էր հայկական լեգիոնի մասին, որը զգալի դեր ունեցավ ֆրանսիական զորքերի տարած հաղթանակների մեջ։ Պողոս Նուբարը առաջարկում էր Կիլիկիայում ստեղծել ինքնավար քրիստոնյա վարչություն Ֆրանսիայի հովանու ներքո և խառը ոստիկանություն Ֆրանսիայի սպաների հրամանատարությամբ։ Կիլիկիայում ինքնավարություն ստանալու քաղաքականությունը խրախուսում էին նաև անգլիացի որոշ քաղաքագետներ, որոնք անհույս էին համարում արևմտյան Հայաստանի ազատագրումը և նույնիսկ ազգային պատվիրակությանը, մինչև Սևրի պայմանագիրը խորհուրդ էին տալիս հայության բեկորները համախմբել Կիլիկիայում և ֆրանսիական մանդատի ներքո կազմել ազգային բույնը։ 1921 թվականի փետրվարի 17-ին Պողոս Նուբարի բնակարանում Փարիզում տեղի ունեցավ հայկական երկու պատվիրակությունների խորհրդակցություն՝ Պողոս Նուբարի և Ավետիս Ահարոնյանի գլխավորությամբ։
որոշվեց Լոնդոնի առաջիկա խորհրդաժողովից պահանջել Սևրի պայմանագրի ամփոփող գործադրություն, իսկ Կիլիկիայի համար ինքնավարություն պահանջել թուրքական տիրապետության և Ֆրանսիայի հովանուներ կողմ։ Որոշվեց նաև Կիլիկիայի Ֆրանսիային անցած մասի համար ներքին ինքնավարություն խնդրել Ֆրանսիայից և այդ հարցը չբարձրացնել Լոնդոնում, որպեսզի ֆրանսիացիների դժգոհությունը չհարուցեն։ Այդ ոգով կազմվեց հուշագիր և Պողոս Նուբարի և Ավետիս Ահարոնյանի ստորագրություններով փոխանցվեց դաշնակից երկրների գերագույն խորհրդի։ Ինչպես գիտենք, 1921 թվականի փետրվար-մարտ ամիսներին քեմալական պատվիրակությունը Մոսկվայում բավականին հաջող բանակցություններ էր վարում խորհրդային իշխանությունների հետ։ Եվ ահա, նույն ժամանակ միջազգային դիվանագիտությունը, փորձելով կանխել խորհրդաքեմալական ներձեցումը, շտապեց նոր կոնֆերանս հրավիրել, այս անգամ Լոնդոնում։ Այն իր աշխատանքները սկսեց 1921 թվականի փետրվարի 21-ին։ Լոնդոնի կոնֆերանսը տեղի ունեցավ 1921 թվականի փետրվարի 21-ից մարտի 14-ը։ Անտանտի դերությունների և առաջին աշխարհամարտում պարտված Գերմանիայի և Թուրքիայի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Իթիվս այլ հարցերի Լոնդոնի կոնֆերանսը Ֆրանսիայի և Իտալիայի նախաձեռնությամբ քննարկեց նաև Սևրի պայմանագրի վերանայման հարցը։ Պետք է նշել, որ Լոնդոնի կոնֆերանս նույնպես հրավիրվեց հայկական պատվիրակություն, ազգային պատվիրակությունը և Հայաստանի նախկին հանրապետության պատվիրակությունը Ավետիս Ահարոնյանի գլխավորությամբ։ Փետրվարի 26-ին Լոնդոնի խորհրդաժողովին ներկայացան Պողոս Նուբարն ու Ավետիս Սահարոնյանը։ Նախագահող Լորդ Քերզոնի հարցին, թե ով է խոսելու հայ ժողովրդի անունից, Պողոս Նուբարը պատասխանեց, որ ինքը ներկայացնում է արևմտահայերին, իսկ Ահարոնյանը կովկասահայերին, սակայն հայկական պատվիրակության նախագահը ինքն է։ Իր ելույթում Պողոս Նուբարը հայկական պահանջների հիմքը համարեց Սևրի պայմանագիրը և պահանջեց պահպանել այդ պայմանագրի Հայաստանին վերաբերող կետերը։ Նա Երևանում խորհրդային իշխանության հաստատման փաստը խոչընդոտ չհամարեց հայկական անկախպետության ստեղծման համար, քանի որ Սևրի պայմանագիրը կնքվել էր Օսմանյան կայսրության հետ և հայկական պետությունը կազմվելու էր Օսմանյան նախկին 4 վիլայետներից, իսկ Կովկասյան Հայաստանի միացումը այդ տարածքներին համարեց պատահականություն։ Լոնդոնի կոնֆերանսում դաշնակից մեծ տերությունների հիմնական խնդիրն էր նոր լուծումներ տալ արևելյան հարցին, մասնավորապես թուրքական հարցին։ Փաստորեն նահանջ էր տեղի ունենում Սևրի պայմանագրից։ Ցավոք սրտի, Սևրի պայմանագրի ազատ անկախ Հայաստանը փոխարինվում էր հայկական օջախ անվանմամբ։ Հայերին զուտ խոստանում էին Թուրքիայի արևելյան շրջաններում տրամադրել մի տարածք, որը նրանց կողմից կօգտագործվեր որպես ազգային օջախ։ Պողոս Նուբարը Լոնդոնի խորհրդաժողովում բարձրացրեց նաև Կիլիկիայի հարցը և խնդրեց չլքել այնտեղի 150,000 հայերի։ Իր ելույթը նա ավարտեց այս խոսքերով. «Անհնար է պատկերացնել, որ մի պատերազմից հետո, որ այսքան շատ ժողովրդների վերականգնեց իրենց երկրներում, հայերը, ովքեր սոսկալի տառապանքներ են կրել և ովքեր մարտնչել են դաշնակիցների կողքին, այն միակ ժողովուրդն են լինելու, որի համար սեփական երկրում նույնիսկ մի անկյուն չի կարող վերապահվել»։ Քեմալականները Լոնդոնի կոնֆերանսի նախորյակին բավականին մեծ դիվանագիտական աշխատանք էին տանում, որպեսզի թուրքական հարցը բարենպաստ ընթաց ստանա և հասնի իր տրամաբանական լուծմանը։ Այն է, Սևրի պայմանագիրը չեղյալ համարվի և նոր պայմանագիր կնքվի Թուրքիայի հետ։ Քեմալականների հաջողությունների թվում պետք է նշել նաև այն, որ փաստորեն Լոնդոնում միջազգային դիվանագիտությունը և մեծ տերությունները փաստորեն արդեն իսկ ճանաչում էին քեմալականներին որպես Թուրքիան ներկայացնող միակ իշխանություն։ Խորհրդաժողովում ելույթ ունեցավ նաև Ավետիս Ահարոնյանը։ Նա էլ Պողոս Նուբարի պես պահանջեց Սևրի պայմանագրի ամփոփող գործադրությունը։ Մարտի 4-ին, սակայն, Լոնդոնի խորհրդաժողովը որոշեց փոփոխություններ մտցնել Սևրի պայմանագրի Հայաստանին վերաբերող մասում և Թուրքիային առաջարկվեց իր արևելյան տարածքների վրա կազմել հայկական ազգային տուն, որի սահմանները որոշելու էր ազգերի լիգայի կազմած հանձնաժողովը։ Լոնդոնի մեջ հայերուն տրվելիք ազգային տունը կուգակ հանդելու Սևրի մեջ տրված Միացյալ և Անկախ Հայաստանի օդակառույց շենքը, Արտակ Դարփինյան։ Լոնդոնի դաշնակցային խորհրդաժողովը ըստ էության չեղյալ հայտարարեց Սևրի պայմանագիրը, չնայած այն իր պաշտոնական ձևակերպումը գտավ միայն Լոզանի խորհրդաժողովում։ Գալուստ Գալոյան։
Լոնդոնում հայերին առաջարկված ազգային տունը կամ օջախը, այդ չափազանց համեստ ծրագիրը նույնպես մնաց թղթի վրա, մնաց թուրքերի ընդդիմության պատճառով։ Խորհրդաժողովում Թուրքիայի ներկայացուցիչ Թեֆիկ Փաշան Daily Telegraph 13-ին տված հայտարարության մեջ նույնիսկ հայկական ջարդերի հանցավոր համարեց հայերին։ Լոնդոնի կոնֆերանսում հայկական հարցի քննարկումները ցույց տվեցին, որ մեծ տերությունները իրենց քաղաքականության մեջ այսուհետ առաջ էին քաշում այն փաստարկը, որ հայերի կոտորածների պատճառով Արևմտյան Հայաստանը հայաթափվել է եւ այլևս չկա հայկական մեծամասնություն կազմող այն տարը, որը կարող է բնակեցնել եւ զարգացնել ապագա մեծ Հայաստանը։ 1921 թվականի մարտին Պողոս Նոբարը եւ Ավետիս Ահարոնյանը, փոքրինչ ուշ Ալեքսանդր Խատիսյանը, փորձեցին անգամ բանակցել թուրքական կողմի հետ, պատրաստակամություն հայտնելով գնալ մեծ զիջումների, սակայն այլևս ուշ էր։ Հանգամանքները զարգանում էին ոչ հայերի օգտին։ Թուրքիան, ստանալով թե Ռուսաստանի, թե դաշնակիցների աջակցությունը, բնականաբար հետագայում չցանկացավ խոսել որևէ փոխզիջման մասին։ Թեմալական դիվանագիտության հաջողությունների թվին պետք է դասել նաև այն, որ եւ եվրոպական մամուլում եւ գախնի անդրկուլիսյան բանակցությունների ընթացքում թեմալականները հուշում էին մեծ տերությունների ներկայացուցիչներին, որ եթե իրենց նկատառումները չարդարանան, ապա նրանք միանշանակ թեքվեն դեպի խորհրդային Ռուսաստանը։ Կարեն Խաչատրյան, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ։ Նույն դիվանագիտությունն էին վարում քեմալականները նաև Ռուսաստանի մայրաքաղաքում, հուշելով խորհրդային ղեկավարությանը, որ համաձայնության չհասնելու դեպքում նրանք շուռ կգան դեպի արևմուտք։ Ահա այսպիսի նպաստավոր իրավիճակ է ստեղծվել 1921 թվականի գարնանը թուրքական պետության համար, եւ նրանք փաստորեն լիովին օգտագործեցին այդ հնարավորությունը եւ Լոնդոնի կոնֆերանսի որոշումները թուրքական հարցի վերաբերյալ կարելի է համարել քեմալական դիվանագիտության փայլուն հաջողությունը։ Մարտի 9-ին Ֆրանսիան եւ Թուրքիան համաձայնագիր կնքեցին, որով ֆրանսիական զորքերը դուրս էին բերվելու Կիլիկիայի անգամ այն շրջաններից, որոնք Սևրի պայմանագրով միանալու էին Ֆրանսիային։ Դա տեղի ունեցավ 1921 թվականի վերջին, եւ Կիլիկիայի հայությունը հարկադրված էր կրկին թողնել պապենական օջախները։ Այդ ողբերգության մասին Լեոն գրել է. Արիստիդ Բրյանի մինիստրությունը ծախեց Թուրքիայի հայությունն այնպիսի սրիկայությամբ, որպիսին կարելի է գտնել գուցե միմիայն մարդկային ամենաանկած շրջանների մեջ։ Լեո անցյալից։ Փաստորեն Սևրի ազատ եւ անկախ Հայաստանը Վիլսոնյան սահմաններով վերածվում էր մի ամորֆ հասկացության, այն է հայկական օջախի, իսկ նրա ապագա սահմանների հարցը փոխանցվելու էր ազգերի լիգային։ 1921 թվականի գարնանը դաշնակից երկրների գերագույն խորհուրդը պաշտոնապես ճանաչեց Սևրի պայմանագրի հնարավոր վերանայումը եւ Թուրքահայաստանի արևելյան վիլայետներից ինքնուրույն հայկական պետություն ստեղծելու փոխարեն առաջարկեց հայերի համար սոսկ ազգային օջախ ստեղծել։ Ազգերի լիգայի երկրորդ մրցաշրջանում 1921 թվականի սեպտեմբերի 21-ին ասամբլեան ընդունեց նոր բանաձև, որը համահունչ էր դաշնակիցների գերագույն խորհրդի որոշմանը։ Այդ առիթով 1922 թվականի սեպտեմբերին, երբ ազգերի լիգայի երրորդ մրցաշրջանը կրկին վերահաստատեց հայկական օջախի գաղափարը, Շվեյցարիայի պրեզիդենտ Մոտտան հայտարարեց. «Հայկական հարցը վերջնականապես չլուծելը առանց չափազանցության խայտառակություն է մարդկային քաղաքակրթության համար»։ Այնուամենայնիվ ազգերի լիգան ընդունեց բավականին զգուշ բանաձև, հույս հայտնելով, որ Թուրքիայի հետ ունեցած հաշտության բանակցություններում չի անտեսվի հայերի համար ազգային օջախ ստեղծելու անհրաժեշտությունը։ Ասամբլեան կոչ է անում խորհրդին դրա համար ձեռք առնել բոլոր անհրաժեշտ միջոցները։ Լոնդոնի կոնֆերանսի արդյունքները իսկ բացասական էին հայկական կողմի համար, սակայն հայության այլ երկ չէր մնում, քանց ուղիներ որոնել, որպեսզի գոնե այդ հայկական օջախը իրականություն դառնա հայերի համար նպաստավոր սահմաններում։ Սակայն ձեռքները ծալած չէին մնում նաև քեմալականները, պետք է նշել, որ իրենց ոչ ռագոր ցեղասպան քաղաքականությունը քեմալականները շարունակեցին նաև
1921 թվականի ամբողջ ընթացքում։ Պետք է նշել, որ քեմալականների անմիջական աջակցությամբ զարհուրելի ջարդեր կազմակերպեցին, ինչպես պատմական Արցախում, մասնավորապես Շուշիում, այնպես էլ արևմտյան Թուրքիայի այլ տարածներում։ 1922 թվական օգոստոս, հյուրախաղերով հայաշած Զմյուռնիայում Իզմիրում էր Աբելյան Սուրաբյան թատերախումբը, երբ սկսվեցին սոսկալի իրադարձությունները ծովափնյա այդ քաղաքում։ Իզմիրի հրդեհին թուրքական իշխանությունների կազմակերպած հայ և հույն մնացության ջարդին ականատես եղան թատերախմբի անդամները։ Նրանցից էր դերասան և լուսանկարիչ Նիկողայոս Մարի հնագիտական արշավախմբերի հետ Արևմտա Հայաստանի տարբեր հնավայրերում տևականորեն պեղումների մասնակցած Արտաշես Վրույրը, նշանավոր դերասան Արամ Վրույրի որդին։ Նա հետագայում իր ապրումները շարադրելու էր Անիում հուշերի գրքում։ Ես ներկա եղա ու վշտակից զարհուրելի մի մեծ եղեռնի, որ մարդուս երևակայությունն անգամ անզորը պատկերել։ Արյունով հեղեղված Իզմիրի ահասարսուր դեպքերն էին դրանք 1922 թվականի օգոստոսի վերջերի։ Մի կողմից մահաշունչ ահռելի հրդեհը բռնկված քաղաքի ամբողջ երկարությամբ իր կործանիչ շնչով առաջ էր շարժվում դեպի ծովափ, ճանապարհին լափելով հուր ու մոխիր դարձնելով ամեն ինչ, մյուս կողմից առվանգում, խոշտանգում ու բնաջնջում հայ Ղարաբաղ ժողովրդի։ Եվ այդ բոլորը կատարվում էր քաղաքակիրթ եվրոպացիների աչքերի առջև, Իզմիրի ծովախորշում կանգնած անգլիական, ամերիկյան, ֆրանսիական և այլ պետությունների ռազմանավեր սոսկ հանդիսատեսի դերում էին։ 1922 թվականի սեպտեմբերի սկզբին քեմալականները ներխուժեցին այդ ծաղկուն քաղաքը և իրականացրեցին տեղի հայ, ինչպես նաև հույն բնակչության զարհուրելի ջարդերը։ Պետք է նշել, որ սեպտեմբերի սկզբներին սկսված այդ ջարդերը ուղեկցվում էին զանազան վայրագություններով։ Դրանց գագաթնակետը հանդիսացավ Զմյուռնիայի հրդեհումը։ Պետք է նշել, որ ականատեսները, հատկապես օտարերկրյա ականատեսները, որոնք ինչ-ինչ հանգամանքների շնորհիվ այդ ժամանակաշրջանում գտնվում էին Զմյուռնիայում, հետագայում իրենց հուշերում, գրքերում նկարագրում էին այդ դեպքերը։ Ֆրանսիացի մի քահանա հետագայում վկայել է. «Հայրս Զմյուռնիայում էր ծառայում. Փոքր ժամանակ ես հետը շատ եմ եղել այնտեղ. Սեփական աչքերով տեսել նավահանգստի կոտորածը»։ Հայ երեխաներն իրենց կյանքը փրկելու համար նետվում էին ծովն ու լողում դեպի անգլիական նավերը, բայց այնտեղից նրանց վրա թասերով եռացրած ջուր էին լցնում, որ տախտակամած չբարձրանան։ Քեմալականների ոչրագործությունները 1919-22 թվականներին գալիս են ապացուցելու, որ նրանց Թուրքիայի սուլթանական կառավարության և երիտթուրքերի կառավարության հայերի ցեղասպանության իրականացնելու քաղաքականության և ձևերի միջև գրեթե տարբերություն չի նկատվում։ Կարեն Խաչատրյան, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ։ 1922 թվականը, երբ միջազգային դիվանագիտությունը հաստորեն դարձյալ անդրադարձել էր արևելյան հարցին և որոշումներ էր որոնում իրականացնելու ամբողջական համապարփակ լուծումը այդ հարցի, իհարկե նահանջելով Սևրի պայմանագրի դրույթներից, քեմալականները դարձյալ շարունակում էին իրենց ոչրագործ ցեղասպան քաղաքականությունը, այս անգամ Զմյուռնիայում, հեռավոր Իզմիրում։ Իզմիրի հրդեհին և քրիստոնյա բնակչության կոտորածին ակամա ականատես դարձած Արտաշես Վրույրը այնուհետև պատմում է. 13 մղձավանջային ծանր օրեր ու անքուն տանջալից գիշերներ անցկացրի արյունի ու սարսափների աշխարհում։ Տնքում էր հոգիս ցավատանջ վշտերի ու տառապանքների մեջ։ Վերջապես մենք ազատվեցինք այդ դժոխային կառապնատնից ու անցանք Հունաստան։ Արտաշես Վրույր, Երևան, 1979 թվական։ Զմյուռնիայում և թուրքերի գրաված մյուս վայրերում անխտիր ոչնչացվում էին ոչ միայն հույները, այլև հայերը։ Հույն և հայ երեխաներին պոկում էին իրենց մայրերի ձեռքերից ու սպանում նրանց աչքի առջև։ Լիվ Նանսեն Հոյեր, 1922 թվական։ Ականատեսները նշում են, որ նույն օրերին Զմյուռնիա ժամանեց քեմալականների պարագլուխը Մուստաֆա Քեմալը, և այդ օրվանից սկսած, դա սեպտեմբերի 10-ն էր, վայրագությունները ավելի սաստկացան, իսկ սեպտեմբերի 13-ին տեղի ունեցավ Զմյուռնիայի հրդեհումը։
Քեմալականները փորձում էին դրանով ծածկել իրենց ոճագործությունները։ Աշխարհահռչակ գիտնական եւ բևեռախույզ Ֆրիտյոֆ Նանսենի դուստրը Լիվ Նանսենհոերը որը նվիրված իր հուշերում բազմիցս անդրադարձել է հայկական հարցին, ներկայացրել Թուրքիայում մնացած հայության վերջին բեկորների ապրած ողբերգությունը։ Վրա հասավ ողբերգության վերջին գործողությունը 1922 թվականին, երբ Քեմալ Փաշայի օրոք Փոքր Ասիայից արտաքսվեցին հույները, փախստականների հերեղին միացան շատ հայեր։ Բռնագրավեց նրանց ամբողջ ունեցվածքը, որ հաշվում էր մի քանի միլիարդ։ Հայերը քշվեցին Անատոլիայից, իսկ Եվրոպան հանգիստ նայում էր դրան։ Լիվ Նանսենհոեր, գիրք հոր մասին։ Եվ անմիջապես մեջտեղ բերեցին երի թուրքերի կողմից ամրագրած այդ օրենսդրությունը, որը վերաբերում էր լքյալ գույքին։ Աշոտ Մելքոնյան, պատմական գիտությունների դոկտոր։ Քրդերին, որոնք որ երի թուրքերը եւ քեմալականները ճարպկորեն օգտագործեցին հայերի դեմ եւ հաշվի առնելով նրանց ընդհանուր մակարդակը, քրդերի մոլերանտ մահմեդական հոգևորականների կոչերով նրանց մղեցին հայերի դեմ եւ նրանց հիմնական այսպես հայերի դեմ ուղղելու դրդապատճառներից մեկը եղավ այն, որ նրանք շահագրգռեցին քրդերին հայկական գույքին տեր դառնալու այս կայթակղությամբ։ Եվ քրդերը բնականաբար բնաջնջելով հայերին մեկը մյուսի հետևից սկսում էին զավթել հայկական գյուղերը, հայերի տները, հայկական շինությունները։ Եվ եկավ մի պահ, երբ որ թուրքական պետությունը արդեն 20-ական թվականների կեսերին համենայն դեպս հստակորեն որոշեց տեր դառնալ պետականորեն այդ ամբողջ գույքին։ Անշուշտ նաև անձնական յուրացումներ տեղ ունեցան նաև քեմալականների շրջանում։ 1922 թվականի սեպտեմբերին Ֆրիտյոֆ Նանսենը ազգերի լիգային կոչ արեց, օգնության ձեռք մեկնել աղետյալներին, եւ ապա մեկնեց պոլիս, ուր խռնված էին բազմահազար գաղթականներ, տիրում էին սովն ու հիվանդությունները։ Պոլսի հայկական մամուլի հաղորդագրությամբ Նանսենը Կոնստանտինոպոլիս է ժամանել 1922 թվականի հոկտեմբերի 4-ին։ Մեծ հումանիստին այցի են գնացել Պոլսո Զավեն Պատրիարքը եւ պրոֆեսոր Տեր Հակոբյանը։ Սրտառուչ հանդիպում է եղել։ Նանսենը հայտնել է, որ շուտով գնալու է Իզմիր, ուր դրությունը դժոխային է, եւ ինչպես այնտեղ, այնպես էլ մյուս վայրերում կոգնի նաեւ հայ գաղթականներին։ Նանսենին մասնավորապես ուզում էր արևելյան Թուրքիայում մնացած 10,000 հայ փախստականների վիճակը, քանի որ այդ շրջանը պետք է անցներ Թուրքիային։ 1922 թվականի նոյեմբերին Նանսենը Պոլսից մեկնում է Աթենք և Հունաստանում կուտակված բազմահազար հայ գաղթականության համար հիմնում օգնության կետեր, Նանսենյան ծերանոցներ։ Նոյեմբերի 6-ին Աթենքից Լորդ Քերզոնին ուղղած հեռագրում Նանսենը հաղորդել է. Թուրքական իշխանությունները հույներին ու հայերին մասսայաբար արտաքսում են Փոքր Ասիայից։ Ֆրանսիացի դիվանագետ Ժան-Պոլ Գարդիեն իր աշխատություններից մեկում նշում է, որ հիացած Զմյուռնիայի հրդեհումով Քեմալը չդիմացավ եւ բացականչեց. Երկար նայեցեք այս կրակին։ Այս կրակը մակրազերծում է Թուրքիան եւ խորհրդանշում է ապագա թուրքական պետությունը։ Այսուհետ Թուրքիան պատկանալու է միայն թուրքերին։ Այսպես 1920-ից մինչեւ 1923 թվականը տասնյակ հազարավոր հայեր դարձան Մուստաֆա Քեմալի զորքի եւ թուրքական ոստիկանության զոհերը։ Տասնյակ հազարներն էլ դարձան փախստական, զրկվելով ամեն ինչից։ Ընդ որում բոլշևիկների դաշնակից արևելքի ժողովրդների ազատության դրոշակակիր Քեմալը արտակուս նույնիսկ հանդուրժողականություն չցուցաբերեց ցեղասպանության ենթարկված հայության Թուրքիայում ապրող վերջին բեկորների նկատմամբ, ինչպես դա նախկինում ձևականորեն անում էին նրա նախորդները, երի թուրքերը։ Ավելին, 1922 թվականի նոյեմբերի 20-ին Լոզանի խորհրդաժողովի բացման ժամանակ թուրք պատվիրակը հրապարակեց հայկական հարցի պաշտոնական եւ վերջնական լուծման իրենց տարբերակը։ Նա հայտարարեց. «Երկար ժամանակ համբերելուց հետո թուրք կառավարությունն առանց բացառության, առանց որևէ զիջումի ստիպված եղավ դիմել բռնության ու ճնշումներին»։